Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 18-19. Սովորում ենք լայն և նեղ հասկացությունները։ Վարժություն 1. Հետևելով օրինակին գունավորիր քառակուսիները։ Կարմիր ուղղանկյունը լայն է կապույտից, կապույտ ուղղանկյունը նեղ է կարմիրից։ Առաջին բաժակը լայն է երկրորդից, երկրորդ բաժակը նեղ է առաջինից։ Առաջին քանոնը լայն է երկրորդից, երկրորդ քանոնը նեղ է առաջինից։ Առաջին շարֆը լայն է երկրորդից, երկրորդ շարֆը նեղ է առաջինից։ Վարժություն 2. Որ տարայի ջուրն է ամենաշատը։ Քանի որ 3 տարաների ջրերը լցված են հավասար մակարդակով, հետևաբար ամենաշատը կհամարվի այն տարայի ջուրը, որը չափերով ավելի լայն է։ Վարժություն 3. Գործնական աշխատանք։ Ընկերներիդ հետ պատրաստիր լայն և նեղ օղակներից բաղկացած շղթաներ։ Ես պատրաստում եմ նեղ օղակներ, իսկ ես պատրաստում եմ լայն օղակներ։ Շարունակիր լրացնել շրջանակները։ Ինչպես նկատում ենք, ունենք երկուական շրջանակ, որը վերցված է մեկ ընդհանուր շրջանակի մեջ։ Առաջին շրջանակի մեջ նկարված են կապույտ ուղղանկյուններ 4 հատ, հետևաբար դրա վերևում գտնվող փոքրիկ շրջանակի մեջ դրել ենք 4 կետ։ Երկրորդ կանաչ շրջանակի մեջ ունենք կանաչ 4 նեղ ուղղանկյուններ, հետևաբար դրա վերևում գտնվող փոքր շրջանակի մեջ նույնպես կդնենք 4 կետ, իսկ ընդհանուր շրջանակից առանձնացած փոքրիկ շրջանակի մեջ ներքևում կդնենք 8 կետ, որովհետև 4-ին գումարած 4 հավասար է 8-ի։ Իսկ հիմա եկեք երկրորդ կողմում կատարենք հանձնարարությունը, աջ կողմում ունենք տրված կետերի քանակը, պետք է նկարենք նույնքան եռանկյունիներ շրջանակների մեջ։ Դեղին եռանկյունիները կնկարենք 3-ը, իսկ 4 կանաչ եռանկյունները 4-ը։ Ներքևի աջ կարմիր շրջանակի մեջ կդնենք 7 կետ։ Վարժություն 5. Երրորդ շրջանակում նշիր այնքան կետ, որքան կետ կա նշված առաջին երկու շրջանակներում միասին։ Առաջին շրջանակում ունենք 5, երկրորդում 4, հետևաբար երրորդում կդնենք 9 կետ։ Վարժություն 6. Հավասարեցրու կետերի քանակները խմբերում։ Քանի որ մենք կետերը ջնջել չենք կարող, հետևաբար կնայենք, թե որ շրջանակում է ամենաշատը կետերի քանակը և մյուսները կհասցնենք այդ շրջանակի կետերի քանակին։ Մենք տեսնում ենք, որ կարմիր շրջանակում կետերի քանակը 5-ն է, հետևաբար բոլոր մյուս շրջանակներում պետք է նկարենք 5 կետ։ Վարժություն 7. Գործնական աշխատանք. Նախ նկարի նմանությամբ կառուցիր 2 եռանկյուն, ապա ավելացրու 1 հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 3 եռանկյուն։ 1 հաշվեձողիկը կավելացնենք վերևից։ Վարժություն 8. Բուրգերի տակ կան խնձոր, տանձ և նուռ։ Պարզիր, թե որ բուրգի տակ այդ մրգից որն է դրված, իմանալով, որ խնձորը տանձից ձախ է, իսկ նռից աջ։ Նշանակում է, խնձորը գտնվում է կենտրոնում, իսկ նրանից ձախ գտնվում է նուրը, նրանից աջ տանձը։